նույն Նիկոլ Փաշինյանը թող գա այսօր կանգնի մի հատ իմ տան մեջ ու գնա բանկից փողեր են վերցնում, որ իմ տունը քանդեն։ Հիմա ես ուզում եմ առաջին հերթին Հայկ Մարությանին բերեմ պատասխանատվություն։ Տարի ու կես ես հանցագործին տվել եմ իրենց, բայց փաստորեն իրենք հանցագործին նորից բաց թողեցին իմ վրա։ Իմ ընտանիքին, իմ տիկնոջը գործից հանեցին։ Երկիր, պետություն, պետականությունը կապ չունի իշխանության հետ,